Հաղորդման գործընկերն է Տուն դեպո կահույքի սրահը։ Բարի լույս սիրելի հեռուստադիտողներ, մենք ժպտում ենք, որովհետև գտել ենք մեր մեջ արևը, իսկ այդ արևը երկրի մեծ հեռուստաընկերությունում է եւ բարև երկրի մեր սիրուն ու ջերմ տաղավարում։ Չնայած որ մարտ ամիս այդքան էլ լավ եղանակ մեզ չհրամցրեց, անպամած եղանակ մառախուղ։ Այո, բայց ամեն դեպքում դեռ ջերմությունը չենք վայելում։ Բարի լույս, միացեք մեզ, մեզ հետ հետաքրքիր է ու լավ։ Ո՞նց է սիրուն աղջիկ։ Լավ եմ, դու ո՞նց ես։ Հրաշալի։ Ես այդ գլոբալ տաքացմանը սպասում եմ այն կետին, երբ շուրջ տարին կլինի ամառ։ Բարև երկիր, բարի լույս, սիրելի հեռուստադիտողներ, այսօր մարտի 23-ն է, օրը շաբաթ, սիրով սկսում ենք մեր աշխատանքը, այո, չնայած եղանակային անբարենպաստ պայմաններին եւ չնայած որ այսօր զուգադիպությամբ հետաքրքիր խոսելու ենք այն եղանակից, օթերևութաբանությունից։ Այսօր բնությանը շատ մոտ ենք տալիս, այո, բնապահպանական են այսօր լինելու մեր թեմաները, իհարկե հյուրեր այնքան էլ չէ, շատ հետաքրքիր իդեպ հյուրեր ենք ունենալու, ես խորհուրդ չեմ տա, որպեսզի ալիքը հանկարծ փոխեք։ Հիշում ենք մեր գործընկերներին, նրանք են Տունդե փոխանուց սրահը եւ Ինսպորտ մարզա առողջարանային համալիրը եւ այն հասցեները, որտեղով կարող եք հետեւել մեր թողարկումներին, Երկիր Մեդիայի YouTube-ի անալիքը եւ Երկիր Մեդիայի ու Բարև Երկրի Facebook-յան էջերը։ Ահա այսքան առավոտի համար, այս պահի համար առավոտի, սուրճը, թեյը, կարծում եմ արդեն պատրաստ է, ես բույրը միշտ եմ զգում ձեր տների, սիրելի հեռուստադիտողներ, այնպես որ կարող ենք արդեն Տերևս սկսենք։ Սկսել, այո, մենք էլ իհարկե կլինենք այն թարմացող էներգիայի աղբյուրը, որ այստեղից ձեզ ենք փոխանցելու, եւ եթե շատերը ինձպես օրինակ սիրում են առողջ ապրելակերպ, ապա առաջարկում եմ օրինակ սուրճի փոխարեն առավոտյան ըմպել ջուրը, բարեկամներ, հենց այս պահին ես օրինակ կծառայեմ ձեզ։ Ահա սրանից էլ օգտակար բան դերևս չկա մեր սառնորակ մաքուր ջուրը, սիրելիներ, այսօր մարտի 23-ն է, շարունակելով ուզում եմ շնորհավորել օրվա բոլոր հոբելյարներին, սա մեզ մոտ գեղեցիկ ավանդույթ է, սիրելի հոբելյարներ, ստացեք մեր ջերմությունը, ստացեք մեր շնորհավորանքները, որովհետև դա կարծում եմ օրվա լավ սկիզբ կլինի հենց ձեզ համար, լավագույն ենք ձեզ մաղթում, տանկ անուններ այսօր։ Տանկ։ Ահա մարտի 23, ես ուզում եմ շնորհավորել, քանի որ մարտ ամիսը համարվում է արեգի ամիս, հայկական 5 տոմարով, որովհետև արևը սկսել է արկայծել երկնքում, ու մարտիկ ասել են, որ այո, սա արեգի ամիսն է, թող լինի բոլոր արեգների ծննդի այսօր։ Թեպետ արդեն շնորհավորել ենք մարտին արեգներին, բայց ոչինչ։ Իսկապես, այդ չի հիշում, տես։ Եվ շնորհավորենք արփիներին։ Ահա Հոմանիշ բար որպես այսին վարու պայծառ ու շողացող միան։ Ոստայն որ քույր եւ եղբայր կլինի անպայման այդ երկու անունները։ Արդի արեք։ Այո։ Եվ ասենք որ այսօր բարեկամներ Թումանյանի մահվան օրն է, 101 տարի առաջ 1923 թվականին է մահացել նա 54 տարեկանում, բայց արյունտես որ գործն է անում, ու այո, շատերս կերազենք, որ 54 տարիների ընթացքում այնպիսի ժառանգություն թողնենք, որ համարվենք նախ ամենայն հայոց մի մարդ եւ այս դեպքում նաեւ բանաստեղծ։ Սա պարզապես ապրենք գոնե նրա падգամներից մի տող նույնիսկ մի միտք, եթե ունենանք ամփոփված մեր մեջ, իսկապես ինչպես Հայկն ասաց, ամենայն հայոց մարդ կկոչվենք, որովհետև հենց ինչպես Թումանյանն ինքն է ասել, յուրաքանչյուր մասնագիտությունների, յուրաքանչյուրից կոչումից վեր է մարդ կոչումը, լինել մարդ։ Շատ պարզ մի արտահայտություն, բայց որ իր մեջ ամփոփում է մի ամբողջ բովանդակություն։ Այսօր այո, Թումանյանի հիշատակի օրն է։ Մի անգամ թատերագետներից մեկի խոսքը կարդացի կապված Մհեր Մկրտչյանի հետ, այդտեղ ասվում էր, որ Մհեր Մկրտչյանի լրջությունը նրա թվացյալ անլրջության մեջ էր։ Այս դեպքում եթե համապատենք Թումանյանի հետ, շատ պարզ են, շատ անկեղծ են, թե նրա կոլորիտը, թե նրա կերպարները եւ այն բոլոր սյուժետային գծերը, որ կան նրա ստեղծագործություններում, բայց դե այդ պարզությանը հասնելը պետք։ Այո, որովհետեւ
արտահայտել ամենախորիմաստ բարդ մտքերը պարզ եւ հակիրճ կերպով, դա ամենա, այո, դժվար հատկությունն է, որ կարող է ունենալ յուրաքանչյուր գրող։ Այսքանը Թումանյանի մասին, սիրելիներ, շարունակենք, մոտենանք բնությանը եւ հասկանանք ինչ արդիական խնդիրներ կան այսօր եւ ընդհանրապես մարտի 23-ը բնության հետ կապված ինչով է արժևորվում համաշխարհային մակարդակով։ Այսօր երեկոյան ժամը 20:30-ին երկրագնդի բոլոր մարտիկ մեկ ժամով անջատելու են բոլոր էլեկտրական սարքավորումները եւ լույսերը, որովհետեւ երկրի ժամը գլոբալ ամենամյա միջազգային ակցիան այս տարի անցկացվում է հենց այսօր մարտի 23-ին։ Վայրի բնության համաշխարհային հիմնադրամի կողմից կազմակերպվող ամենամեծ բնապահպանական արշավը անցկացվում է յուրաքանչյուր տարի մարտի վերջին շաբաթօրը։ Ակցիայի նպատակն է համաշխարհային հանրության ուշադրությունը սևեռել մեր մոլորակի կլիմայի փոփոխությանը եւ ցույց տալ բոլորիս աջակցությունը բնապահպանական այդ խնդրի լուծման գաղափարին։ Երկրի ժամը խորհրդանշական ակցիա է, նվիրված մայր բնությանը, դրա խնամքին եւ մոլորակի կենսական ու սահմանափակ պաշարների խելամիտ օգտագործմանը։ Այս տարի այն կտևի ավելի քան 1 ժամ, քանի որ ինչպես նշված է հիմնադրամի հաղորդագրության մեջ, կանգնած լինելով բնության անդառնալի կորստի եւ կլիմայի փոփոխության դեմ պայքարի կրիտիկական փուլում, երկրի ժամը 2024-ը կկարևորվի 1 ժամով լույսերն անջատելու ձեռք մոլորակին ավելի երկարաժամկետ օգնություն ցուցաբերելու հրատապ անհրաժեշտությամբ։ Կոչ է արվում անհատներին, համայնքներին եւ կազմակերպություններին այսօր 20:30-ին միանալ երկրի ժամին, ոչ միայն անջատելով էլեկտրականությունը, այլև ակտիվորեն աջակցելով երկրի տեսակների պաշտպանությանը նվիրված ծրագրերին։ Այդ որ ասում են դերասանները ունեն մի քիչ այլ մտածողություն, որ քչերը կհասկանան, հենց հիմա այս դեպքն է, ասում եմ անկեղծ անալիզ, սիրելի ռուսադիտողներ, հենց նոր մենք խոսեցինք այս կարևոր օրվա եւ նախաձեռնության մասին, ու ես մի պահ մտածում եմ, որ թատրոն, շենք այդտեղ գնում է ներկայացում ու հանկարծ 20:30 րոպեին լույսերը անջատվում են, ինչ պետք է անեն խեղճ դերասանները։ Դե դա ձեր նախաձեռնությամբ պիտի անջատվի, թե դուզի չեք անջատի։ Ուրեմն ներկայացումը պարզապես այդ օրը պիտի չդրվի, բայց դա ամեն դեպքում սա լավ նախաձեռնություն է եւ եթե դրական ազդեցություն կունենանք այս ամենից ելնելով, բնականաբար պետք է մենք էլ մասնակցենք, որովհետեւ թերևս հետաքրքիր զգացողություններ կունենանք, որովհետև ամբողջ երկրագունդը, երկրագնդի բոլոր մարդիկ միտված կլինեն մի շատ կարևոր գործի հանուն երկրագնդի, հանուն մայր բնության, չէ՞։ Իհարկե, միասնական կլինենք բոլորս, ոչ միայն Հայաստանում, այլև ամբողջ աշխարհում։ Անցյալ տարի հիշում ես, մենք կրկին այսօրը եթերում էինք, ամսի 23-ին չէր, անցյալ տարի կարծեմ 25-ին էր, եւ իհարկե երեկոյան 8:30-ից չէր, բայց մենք օրինակ ծառայեցինք եւ հիշում ես, անջատած սկսեցինք եթերը լույսը։ Այո, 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 հիշեցի, լավ հիշողություններ ես արտասնում։ Ձյանա Պողոսյան, բարեկամներ, դեռ մնում ենք այս կարևոր թեմայի մեջ եւ մարտի 23-ին աշխարհում նշվում է օթերևութաբանության համաշխարհային օրը։ Այն սահմանվել է օթերևութաբանության համաշխարհային կազմակերպության նախաձեռնությամբ ՄԱԿ-ի Հովանու ներքո եւ նշվում է 1961 թվականից։ Օրվա նշանաբանն է եղանակը, կլիման եւ ջուրը տեղեկատվական դարաշրջանում, իսկ նպատակն է լայն հասարակության շրջանում կլիմայի փոփոխության հնարավոր հետևանքների վերաբերյալ իրազեկվածության բարձրացումը։ Կլիմայի արագ փոփոխությունը, որը դրսևորվում է ջերմաստիճանի բարձրացմամբ կամ նվազմամբ, ավերիչ ջրհեղեղների, երաշտի եւ ցունամիների տեսքով մարդկության առջև ծառացած շրջակա միջավայրի լրջագույն խնդիրներից մեկն է։ Իսկ ըստ վիճակագրության, բոլոր բնական աղետների ավելի քան 80%-ը օթերևութաբանական կամ հիդրոլոգիական ծագում ունեն։ Հայաստանում կլիմայի փոփոխությունը նույնպես անբարենպաստ սցենարներով է զարգանում։ Օրինակ 1961-ից 90 թվականների հետ համեմատած, 1975-ից 16 թվականներին վտանգավոր հիդրոօթերևութաբանական երևույթների թիվն աճել է 20%-ով, որը բացասաբար է ազդել կենսաբազմազանության եւ անտառային էկոհամակարգերի վրա։ Ու եւս մեկ ապացույց, դերևս այդ բառը հիմա շատ գրական, հնչի սիրելիներ, բայց մարդ բնություն կապը անկակտելի է։ Այո։ Եվ իսկապես մեծ ազդեցություն ունի մարդը բնության վրա եւ ճիշտ հակառակը եւ առավոտյան եւ զրուցում էի գործընկերուս հետ, շատ հետաքրքիր մի մենք տեղեկություն իմացանք հենց նրանից, որ այո, ցանկացած հիվանդություն, որը մարդիկ ունենում են եւ մեզ թվում է, որ լավ, ինչ դարաշրջան է սա, որ այսքան հիվանդությունները մեզ ուղեկցում են, արի ուտես, որ մեծի մասամբ դա կախված է եւ օթից, եւ եղանակի փոփոխություններից, եւ դրա դրսեւորած փաստորեն եւ առաջացած խնդիրներից։ Եղանակի փոփոխություն, որը ուղղակիորեն ազդում է այն բոլոր քրոնիկ հիվանդությունների վրա, որոնք մարդ ունի։
Եվ դրանք առաջանում են հենց մեր ձեռքով, սիրելիներ, եւ ի դեպ օթերևութաբանության համաշխարհային կազմակերպությունը 2023 թվականը պաշտոնապես հայտարարել է ամենատաք տարին դիտարկումների ողջ պատմության մեջ. Նախորդ տարի ջերմաստիճանը 1.5 աստիճանով ավելի բարձր է եղել մինչ այդ ռեկորդակիր համարվող 2016 թվականից. Ջերմաստիճանի շարունակական բարձրացման պատճառը նշվում ջերմոցային գազերի անընդհատ արտանետումները, որոնք համադրվելով El Niño եղանակային երևույթի հետ հանգեցնում են համաշխարհային օվկիանոսի ջրերի մակերևույթի տաքացմանը։ Մասնագետները համոզված են, որ այս տարի նույնպես լինելու է սաստիկ շոկ։ Գիտես, վտանգավոր բան եմ ասում, բայց ես սիրում եմ սաստիկ շոկը։ Եվ պես պետք է մի կարևոր բան էլ ասենք, որ սաստիկ շոկ ես վերջին 1-2 տարվա ընթացքում Հայաստանում չեմ նկատել, որովհետև կարծես լինենք մերց մի քանի օր, այո, 5-ից 7 օր, ավելի շատ հարում ենք մերց արևադարձային կլիմայական գոտուն, մեղմ ամառ, մեղմ ձմեռ, մեղմ գարուն և աշուն։ Սիրելի մերձավոր, թող շարունակեմ։ Առողջապահության համաշխարհային կազմակերպությունն էլ փաստում է, դու առաջ ընկար մի փոքր հայք, որ աշխարհում ավելի քան 3 միլիարդ մարդ ներկայումս զգում է գլոբալ տաքացման հետևանքներն առողջության վրա, եւ յուրաքանչյուր 4-րդ մահը տեղի է ունենում կանխարգելման հնարավորություն ունեցող էկոլոգիական խնդիրների պատճառով, իսկ կլիմայի շարունակաբար փոփոխությունն ավելի է խորացնում այդ ռիսկերը։ Գլոբալ տաքացումը զսպելու համար ՄԱԿ-ի գլխավոր քարտուղար Անտոնիո Գուտերեշն առաջարկում է լիովին հրաժարվել վառելիքի հանածո տեսակների օգտագործումից։ Նրա խոսքով համաշխարհային հանրությունն ունի տեխնոլոգիաներ, որոնք թույլ կտան խուսափել ամենասարսափելի կլիմայական քաոսից։ Պարզապես անհրաժեշտ են անհապաղ գործողություններ, առաջնորդություն, համագործակցություն և քաղաքական կանք։ Քիչ առաջ նույնպես խոսում ենք այս ամենի մասին։ Այո, բարեկամներ, հավաքվենք մի գաղափարի շուրջ և յուրաքանչյուրս սկսենք մեր տներից, մեր բակից, մեր հայրենիքից եւ բնությունը մեզնից չի նեղանա։ Ի դեպ, խոսում ենք բնությունից, բնապահպանական ծրագրերից, ես օրերս, երբ փնտրտուքների մեջ էի այս թեմաների եւ նորությունների, մի հետաքրքիր տեղեկության հանդիպեցի, վերջերս բրիտանացի գիտնականները հերթական ուսումնասիրությունից հետո եկել են այն եզրահանգման, իրենց հեռուստադիտողներ, որ ջուրը կարելի է խնայել դրա հոսքը ծորակից կամ ցնցուղից ուժեղացնելու դեպքում, մենք միշտ հակառակն ենք կարծել։ Նրանք հայտնաբերել են, որ ջրի բարձր ճնշման և խելացի վարկենաչափի առկայության դեպքում ամենաթանկարժեք բնական ռեսուրսի ծախսը կարելի է կրճատել մինչև 50%-ով։ Իհարկե, նրանք չեն կարողանում բացատրել, թե ինչու։ Միշտ մի բան կիսատ են բացատրում բրիտանացի գիտնականները։ Ամեն դեպքում, այո, ջրի ուժեղ շիթի դեպքում փաստ է, դա որ օգտագործում ենք ավելի քիչ, այո, քանի որ ես տղամարդ եմ եւ ունեմ մեքենա, այս դեպքում մի քիչ շփվելով բոլոր են աշխատակիցների հետ, ովքեր զբաղվում են մեքենաների մաքրմամբ, հենց նրանք են դա փաստում, որ ամենաքիչը ամսավճարը ջրի նրանք են վճարում։ Իսկապես, դա փաստ է։ Հասկացա։ Զանգիր բրիտանացի գիտնականին։ Այո, եւ ասենք համեցեք եւ տեսեք ինչ է կատարվում մեզ հետ, բայց ես ջուրը ճիշտ եմ օգտագործում այն խմելով։ Սիրելիներս, այս պահին մի քիչ հոգևոր սնունդ ձեզ փոխանցենք, իհարկե երաժշտության տեսքով, վայելենք ռիթմերը, տրամադրությունը, մենք վարկյաներանց կրկին կլինենք մեր տաղավարում և դռները կբացենք ու կհյուրընկալենք մի շատ հետաքրքիր մարդու, թե ով է նա, մնացեք մեզ հետ, որ իմանաք, սա բարև երկիրն է։ Միամսյակի ընթացքում առաջին տղամարդ հյուրն է մեր։ Բայց նրան ուղեկցում է կին։ Այո։ Բերեմ պարտեզիս, բաղջուր բերեմ
եմ երկնքից ջան, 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 սիրում արա քեզ համար, ոչ կունում եմ ոչ դատար, երկեմ սերը տան դատար, բարքեր բերեմ պարտեզից, բարձուր բերեմ աղբյուրից, աստեր բերեմ երկնքից ջան, սիրում արա քեզ համար, ոչ կունում եմ ոչ դատար, երկեմ սերը տան դատար. Тренер лишь снова раст, ты стала хитрее, детка стала взрослее. И на этой дискотеке ты не плачешь под утро. Под любимые треки маскирует тушку. Твое сердце отточило острые, как нож грани. И оно превратилось в драгоценный ноками. Не может тебе не раствориться. Мальчик поплыл, мальчик попал. Как он стесняется, как он целуется. Мальчик поплыл прямо в центре зала. А пусть он танцует, пока танцуется. Аплим тапим осин, аплим тапим осин. Гисельнера царица халвалам кодосин. Гисельнера царица ракада тиката тиката та. Мелькериша жесте, зелькериша жесте. Гишельнера яроджан кез хапеле жесте. Гишельнера яроджан ракада тиката риката та. Мита шаи похтур, мита шаи похтур. Живан данас яроджан варед берем доктур. Живан данас яроджан варед берем доктур. Бизенганас танци. В третьем зале тихо шла краса. Это канарик, как фонарик, у нее глаза. У канарик такие губки, слаще не сыскать. И я не сплю вторые сутки, а товарищ пять. Хоп, хей, ла-ла-лей, вот купи и не болей. Хоп, хей, ла-ла-лей, вместе веселей. Хоп, хей, ла-ла-лей, не сяли, все налей. Хоп, хей, ла-ла-лей, устатян, халя-чалей. Մենք լավ տրամադրությամբ սիրելիները շարունակում ենք մեր հարազատ բարև երկիրը։ Ձյան, եթե ես քեզ պատահաբար օրինակ առավոտյան տեսնեմ Երևանյան փողոցներից մեկում զբոստելիս եւ ասեմ՝ «Ձյան, նամասկար եմ, դու ինչ կպատասխանես ինձ»։ Կհասկանաս թե չես հասկանա։ Ինձ թվում է հիմա յուրաքանչյուր հայել կհասկանա եւ այդ տարբերակը եւ նամաստե տարբերակ, կա գիտեմ որ տարբեր ճյուղեր ունի, հա, հինդի լեզուն։ Բայց ասենք որ դա ինչ ես ուզում ասել։ Ուզում ասել, որ դա բարևն է սիրելիներս։ Նամասկար եմ երկիր, մի խոսքով, ինչու
գնենք դեպի տրամադրության մեջ, սիրելիներս, որովհետև հաճելի է, երբ որ հայ մարդը սիրում է իր հայրենիքը, իր Հայաստանը, բայց քառակի, հնգակի հաճելի է, երբ մարդիկ այլ ազգի գալիս են մեզ մոտ ու սկսում են սիրել մեր Հայաստանը, սկսում են վայելել Հայաստանի բարիքները եւ դրանից ոգևորվելով սկսում են ստեղծագործել մշակութային կյանքում։ Սա իսկապես երջանկություն է, ներկայացնում մեր հյուրին, սիրով ներկայացնեմ, այնքան սիրեց մեր երկիրը, այո, այս երիտասարդը, որ հիմա կներկայացնեմ, որ որոշեց գիր գրել Հայաստանում իր արկածների մասին։ Մեր հյուրն է, սիրելի արտադիտողներ, Արջուն Կրիշնալալը, նա գրող է եւ գործարար։ Բարի լույս, սիրելի Արջուն, դիմենք ձեզ։ Բարի լույս։ Ողջույն, սիրելի Արջուն։ Բարի գալուս մեր տաղավար, մենք հաճելիորեն զարմացած ենք, որովհետեւ նախ կարողանում ենք երկխոսության մեջ մտնել հայերեն, սա շատ հաճելի է, եւ Կյանք Սերգինի վերնագիր ունի ձեր գիրքը։ Ահա, մարտի 21-ին եղել է շնորհանդեսը, մենք իհարկե դեռ գրքին կվերադառնանք, ձյան, բայց ուզում եմ հասկանալ ի սկզբանե ինչ բերեց մեր 28-ամյա գործարարին, բանաստեղծին, գրողին, որ նա եկավ Հայաստան ու վարակվեց այս տրամադրությամբ։ Երբ եկաք Հայաստան։ Ես 3 տարի առաջ եմ եկել Հայաստան, ճիշտ ասած COVID-ի ժամանակ ես Հնդկաստանում բիզնես եմ սարքել, բայց մեր կարանտինի բաժարով կայ, որ շատ ուժեղ կարանտին ու էր, ես ոնց որ թունավորվեց էր մի կես տարի, տունը դուրս չկարողանայի գնալ ու ոնց որ գիշվեցի, ուզում էի կյանքում իրոք ինչ-որ փոփոխություն։ Ես Ամերիկայում եմ մեծացել, բայց հետո տեղափոխվեցի Հնդկաստան, դե Եվրոպայում տարբեր տեղերում ճանապարհորդեցի ու ուզում էր ինչ-որ լրիվ անծանոթ երկիր գնալ ու պրոստա տենց երջանի ուներ, որտեղ նոր կյանքը կսարքեմ։ Սա Google-ով որոշ երկրների մասին փնտրել եմ ու Երևանի շատ գեղեցիկ նկարներ եմ տեսել ու պրոստա տենց մի idea ուներ, գնամ ընդեղ ու կսկսվեմ։ Այսինքն դուք չգիտեիք Հայաստանի մասին, ինտերնետից իմացաք, հա, համացանցից, թե որովհետև այսօր ձեր համերկրացիներից շատ կան մեր երկրում, գիտեք, մտածում եմ որևէ ընկեր, բարեկամ չունեիք, երբևէ չեք լսել Հայաստանի մասին։ Ես ճիշտ ասած, երբ Google-ը մանել այդ առաջին անգամն էր, որ Հայաստանի մասին ավելի շատ եմ ծանոթալ, դե դրանից առաջ ցեղ սպանության մասին, շատ գեներալն է ոբշե մասի բաները, ես գիտեի, բայց դե չգիտեի, որ ես կուզենայի Հայաստանում մնալ։ Ավելի խորը ուսումնասիրելու համար։ Եվ տեղափոխվեցիք Հայաստան սկզբում ճամփորդելու նպատակով, բայց հետո ինչու որոշեցիք հաստատվել այստեղ, արդեն 3 տարի է շուրջ այստեղ ապրել, աշխատել, ինչով սկսեցիք զբաղվել այլևս ճամփորդելուց, այո։ Այստեղ դե երկար ժամկետ ոչ մի պլաններ, նպատակներ չունեի սկզբից, դացեցի, որ դե մի քանի ամիս կմնամ, կտեսնենք ինչպես է, ու շատ դուր եմ գալիս ու հենց մարդկանց, մարդկանց ջերմությունը, հյուրասիրությունը, ու դրանից ես պրոստա հարմար եմ զգալ։ Ես իմ կյանքում, ես դա ոնց ասեցի, ես տարբեր տեղերում եմ ապրելու, ճիշտ ասած ինձ տուն այդ տարօրինակ բանն է, քանի որ Ամերիկայում դե մանուկ ժամանակ ես երբեք 100% չեմ զգացի ոնց որ իմ տունն է, Հնդկաստանի եմ եկավ, դե ես հնդկական սփյուռք եմ, երբ եկավ Հնդկաստան, այնտեղ էլ ես իրոք չի զգալ, որ դե իմ տունն է, ես չգիտեմ ինչպես է, բայց այստեղ իմ մոտիկները, իմ ընկերները այդքան լավ են ընդունել ինձ, որ դե ես որոշեցի, որ դե այստեղ իմ տունն է։ Շատ հաճախ մենք ինքներս հայրս բողոքում ենք, որ մենք այդքան էլ ժպտերես չենք, այ Եվրոպայում տեսեք մարդիկ միմյանց ինչպես են ժպտում, Միացյալ Նահանգներում մարդիկ ավելի թեթև են ապրում, իրա ժպտում են, բայց խնդրեմ, վառ օրինակ երիտասարդ Արջունը, այ հիսկապես եկել եւ միացել է մեր տակությամբ, մեր ջերմությամբ, մեր ժպիտներով։ Արջուն, իսկ մասնագիտությամբ ով եք։ Մասնագիտությամբ ես լրագրող եմ։ Ահա, մենք գործընկերներ ենք։ Բայց մենք ներկայացրեցինք նաև ձեզ գործարար, սա կարծում եմ բավականին լուրջ բնույթ ունեցող։ Ինչ գործարար։ Կարելի ասեմ, որ իմ լրագրության կարիերա այդքան լավ չի ստացվեց։ Ես մի քանի տարի դե համասարայից հետո այդպես եմ աշխատել։ Դասընթացներ ունի մեր գործընկերուհին, կարող եք դիմել եւ հավելյալ դասընթացներ գրել։ Հետո, բայց դրանից առաջ, 10 տարի առաջ, երբ ես
tasna iote, a penguină im arăcim girca, wicked games et pagrel. U ies imatsa, na vahut imatsa, vor girelu capfat, girelu het capfat, inch vor așa tank pitianem. So, eta carantini jamanaka, im papan inca IT cazmă kerpuciun uni, u meng mișta, de meca oceanos imotic în caprum, u de carantini zaraj mișta, te kailumeri, dar het, u inca voroș horror te intervel. Un zasat, te ducaros la vgere, ducaros la sibanerane, drahet capfat, inch vor business piti sake. U ies im marketologiae agentstva, dar corsa, ai jamana, ca e bață. U hima menka american rinoki het în cașatum, amen amis mi girek hariur, chors hariur, hodvats nere blog, et pisi baner, în grum, dar pe client nere amar. Arjun, iski inch le zove grum grkere zer? Eskirke, sa am de hairenova. Gramatica e banerov tetetetov greci u meng ughetsink hayren sksel ek hents mer yerkrum sovorel minch ayts chgiteik che de asteg yekeluts 3 amis araj de Hindkastanum de Skype-ov em sovorel asksel Այսեղ շատ հետաքրքիր մի զգացողության մասին եմ ուզում խոսել, արդեն վերադառնանք գրքին, կյանք, սեր և գինի, բարեկամներ, գրքի վերնագիրն է, մի բան է պարզապես գրել անգլերեն և դա թարգմանել հայերեն, բայց մի այլ բան է զգալ հայկականը և հայերեն գրել, այլևս հայերեն մտածելով հայերեն գրել, սա մեզ համար իրոք շատ ուրախ է, շատ հաճելի է, և հասկանանք այդ հաղթահարումը, հա, ինչպես հայերեն մտածեցիր ու գրեցիր, որովհետև դու Հայաստանում ես, վարակվել ես զգացողություններով և գրքին ես տվել քո մտքերը կյանքի տեսքով, սիրո տեսքով և գինու տեսքով։ Ինչ ես ուզում ասել քո գրքով և ինչպես սկսեցիր մտածել հայերեն ու վարակվել Հայաստանով։ Իսկ կարամ ասել, ինչու ես կյանք սենց, կյանք սեր գինին արսա, դե այստեղ իմ անցյալ 2 տարվա արկածների մասին, ես ոնց ասեցի, ես որոշեցի Հայաստանում մնալ իմ ընկերները, իմ մոտիկների պատճառով, ու այստեղ շատ, շատ բաներ եղել կյանքում, դե նոր ընկերներ եմ ունեցել, սիրահարվեցի, բավական բարեցի, սիրահարվեցի, հետո դե դաժե հարսենիքներում դե բավական խմեցի ու բարեցի, մի օրը պրոստը դե արվոցյան ատնացա ու ես մտացեցի, քանի որ արդեն 9 տարի անցավ իմ առաջին գիրկից հետո, ես միշտ փնտրում էի ինչ-որ նոր թեմա, ինչ-որ նոր բան, որ մասին արժե գրել, ու ես իմացա պրոստը դե կյանքը այստեղ, այմ կյանքը դե տենց բան է։ Կյանքի մեջ սեր դրեցիք և գինով փոխանցեցիք տրամադրություն։ Այս 3 բառն էլ շատ խորը բովանդակություն ունի և աշխարի բոլոր կետերում էլ գրեթե նույն միտքն է արտահայտում, կյանքը, սերը, գինին։ Այ հետաքրքիր է, Հայաստանում դուք դրանց իրական արժեքը, դրանց իրական համը զգացիք, որ հենց Հայաստանում որոշեցիք, որ Հայաստանին նվիրված գիրքը պետք է այս վերնագիրն ունենա։ Թե նաև ունեք հիշողություններ, օրինակ, որոնք ունեցան իրենց ազդեցությունը։ Կարելի ասել, որ այստեղ այդքան շատ հիշողությունները, այդքան շատ հետաքրքիր փորձարարությունները ունեցել այդքան քարջ ժամանակով, ու իրոք հետ ես դե արժանալի իմ համար, ու դրա համար ուզում եք գրել։ Մի քիչ բաց ենք սյուժետային, ես կխնդրեմ ինձ փոխանցել գիրքը, հատվածը, մենք հիմա հեռուստադիտողներին ցույց կտանք, շատ հեքիաթային է միջայլոց նկարազարդումը, կարծում եմ մերն են գրքերը, ահա, շնորհակալ ենք, շնորհակալություն, ես իմացա հարցազրույցի սկզբում, սիրելի հեռուստադիտողներ, որ Հնդկաստանում մեզ նման շնորհակալություն բառ չկա, Արջունն ասաց, որ պարզապես ժպտում են, դրա համար ես պետք է ուղղակի ժպտամ ձեզ շնորհակալություն, թեպետ շնորհակալություն բառը, դու եթե հարցեր ունես շարունակել, ես ցանկանում եմ հասկանալ, ով է հերոսուհին կամ հերոսը գրքի
հոգի կան, թե ընդհանուր ինչ-որ գաղափարներ են, հոգեբանությունը, եթե կա սյուժետային ինչ-որ գծեր, կխնդրեմ մի քիչ բացել փակը գծերը, հասկանալու համար գիրքը կոնկրետ ինչի մասին է կամ ում մասին։ Այլ արդյում ինքն է։ Ես գիրքը շատ ֆանտազին չէ, ու այնտեղ ամեն ինչ, որ ես գրեցի, դա իրական եղավ, իրականության մասին եմ գրել։ Բայց կան այնտեղ հերոսներ, մարդիկ, ովքեր շփվում են իրար հետ, ովքեր ունեն սեր, ունեն կոնֆլիկտ, կան մարդիկ, հերոսներ կան գրքում։ Առաջին արկածը եղել է թռչունների հետ, Արջուն։ Թռչունները հարցակվեցին։ Չեմ կարծում, որ Հայաստանի թռչուններն այդքան վատ դաստիարակված են, բայց ես միշտ զգոն եմ լինելու, ինչ է պատահել թռչունների հետ։ Ձեր և թռչունների միջև։ Ես ու թռչունների միջև դե մի 20 տարվա կոնֆլիկտ ունեմ։ Ու սա Վենեցիայում է սկսվել։ Ահա։ Ես ամբողջը չէի կարող կարդալ, բայց հասցրեցի։ Եվ վերջակետը դրվեց Հայաստանում, ու դա էլ տեղ գտավ գրքում։ Հաստատ ճշնամին էր թռչունները ձեր։ Ինչպես հասկացանք, որոշ պատմություններ են Բովանդակալից կարճ, որոնք եղել են հենց ձեզ հետ այստեղ։ Գրելուց առաջ ես Instagram-ում պրոստա թեթև պոստեր եմ դրել, թե իմ հիշողությունների մասին, իմ փորձերի մասին, ու հետո իմացա, որ կարելի է ավելացրել այս գիրքի տեսակ։ Հաջորդ էջում ամիջապես հայկական սեղան է ուտեստներով, այսպես հարուստ։ Որ ուտեստն եք ամենաշատ սիրում հայկական խոհանոցից։ Ոսպով ճաշ։ Ոյ, շատ լավ։ Ես բան կարամ ասեմ, ես բուսակեր էր, երբ Հնդկաստանում էր, ու երբ եկավ Հայաստան, երկու շաբաթ տեց շարմակեցի, իմ ուսուցիչը, հայրեն ուսուցիչը, ինքը Գավառում ապրել, ու ես գնացել եմ ընդեղ իրենց հետ հանդիպել ու հաց ուտել, իր մաման ոբշե այդ կոնցեպտը չհասկացա, ինչ բուսակ էր, ու ինձ դոլմա առաջարկեց, թե կոֆի մսով, ու ես գերավ, ու դե ահավոր մեղք եմ զգալ, բայց համով էր, ու դրանց հետո սկսել եմ նոր մի սուտը։ Ամեն դեպքում սկսել եք ուտել։ Մենք խոստանում ենք, որ կծանոթանանք գրքի, որովհետև շատ հետաքրքիր է, նույնիսկ որ թերթեք գրքի էջերը, սիրելի հեռուստադիտողներ, կտեսնեք, որ ամեն մի պատմության կողքին բնութագրող ինչ-որ հետաքրքիր նկար է ու շատ գեղեցիկ է ամեն արված, եւ որտեղից մարդիկ կարող են ձեռք բերել, վաճարքի են գրքերը։ Այո, գիրքը արդեն վաճարքի է, տալիքը տարբեր գրախանութներում, Երևանում, ու համել մարզերում։ Մարզերում։ Այո։ Ինքը շնորհանդես 21-ին ենք արել Զանգակրատուն, ու Զանգակում իրենց տարբեր մասնաճյուղերում կա, ու համել Էպիգրաֆ դարան ու այդպիսի գրախանութներում։ Հասանելի է մի խոսքով գիրքը տարբեր գրախանութներում եւ մարզերում, սա ֆիքսենք սիրելիներս, Արջուն Կրիշտան Լալը, գրող, գործարարը, ավելի կոնկրետ այս դեպքում, հաճելի է, եւ այո, կան մարդիկ, ովքեր իրենց տեսակով մի քիչ աշխարհի քաղաքացիներ են, եւ նրանք այս մեր հյուրի նման կարող են Google-ում գրել որևէ վայր, որևէ լոկացիա, գնալ ու փորձեն ծանոթանալ, բայց դա լինում է անդադար։ Իսկ այս դեպքում մեր հյուրը ավելի քան 3 տարի էստեղ է եւ չի էլ պատրաստվում գնալ, բարեկամներ, ողջունել է դա։ Շնորհակալություն, որ եկար մեզ մոտ և կիսվեցիր քո մտքերով ու մեզ նվիրեցիր քո իսկ ստեղծագործությունը։ Կյանք, սեր և գինի։ Այս տրամադրությամբ էլ հրաժեշտ ենք մեր հյուրին։ Ձեզ շնորհակալություն։ Շնորհակալ ենք։ Մենք բարև երկիրն ենք, կվերադառնանք Վարդան ներանց։ Շառնակում ենք սիրերիներս, կա մի շատ հետաքրքիր բար, որ կոչվում է Մատյան։ Եվ Մատյան ասելով արդեն փորձում ենք բացել ու հասկանանք ինչ կա այդ Մատյանի մեջ, որովհետև Մատյանը ինքը խորի մաստ է, լիքն է, շատ է, խորքային է, եւ այդտեղ բացահայտելու շատ բաներ կան։ Իսկ հաջորդիվ մեր Մատյանը ձեզ առաջարկում է բացահայտել ամենահայտնի հայ դերասանուհի Անժելա Սարաֆյանին։ Դերասանուհիներից մեկին, եւ քանի որ դե իհարկե։ Եվ կանանց ենք անդրադառնում, եթե նկատել եք սիրելի հեռուստադիտողներ, այս միամսյակի ընթացքում։ Դե բնականաբար։ Մատյանն է սպայն մեր եթերում, դիտենք ու վերադառնանք։ Մի շարք ամերիկյան հեռուստատեսային և գեղարվեստական ֆիլմերի միջոցով հայտնի դարձած դերասանուհի Անժելա Սարաֆյանը ծնվել է 1983 թվականի հունիսի 30-ին Երևանում։ Հայ հանդիսատեսը նրան նաև հիշում է ամերիկահայ ռեժիսոր
Գորգիրակոսյանի 2012 թվականին թողարկված «Կորած մոլորվածը Հայաստանում» կատագերգությունից։ 4 տարեկանում Անժելան ընտանիքի հետ տեղափոխվել է Միացյալ Նահանգներ, բնակություն հաստատելով Լոս Անջելեսում։ Նրա հայրը, Գրիգոր Սարաֆյանը, դերասան է, իսկ մայրը նկարչուհի։ Անժելան մանկուց զբաղվել է բալետով և նվագել է դաշնամուր։ 2000 թվականին Անժելա Սարաֆյանն իր առաջին էպիզոդիկ դերն է խաղացել Արթար Էմին հեռուստասերիալում։ Հետո սկսել է նկարահանվել հեռուստանովելներում։ Երիտասարդ հայուհին բազում դերեր է կատարել նաև մի շարք ֆիլմերում, որոնցից են «Մթնշաղ», «Լուսաբաց մաս 2», «Պարանոյա», «Իրազեկիչները» և «Էմիգրանտը»։ Որպես առաջատար դերասանուհի Անժելա Սարաֆյանը նկարահանվել է «Գեղեցիկ կյանք» և «Կորած մոլորվածը Հայաստանում» ֆիլմերում։ Նա նաև դեր է ստացել «Վայրի արևմուտքի աշխարհը» սերիալում։ 2 տարի անց Սարաֆյանը մարմնավորել է «Մարալին» հայոց ցեղասպանության մասին Թերի Ջորջի խոստումը ֆիլմում։ Իսկ 1919 թվականին խաղացել է «Ջոնանիի» դերում, «Գեղեցիկ, վատ, չար» ֆիլմում։ Կանաչավոր և խոշոր աչքերով տարբերվող դերասանուհին միշտ աչքի է ընկել իր աշխատասիրությամբ և ձգտող բնավորությամբ։ Նա մշտապես հիացել է նաև կայացած հայ մյուս մեծերով։ Մեկ առիթով նա հանդիպել է հայազգի աշխարհահռչակ աստղ Շերլին Սարգսյանին և իր էջում գրել էր. «Նա իրական սեր է»։ Արմինե Վրսոյան, «Բարև երկիր»։ Կյանք, սեր, գինի, արև ու ջերմություն, մի տեսակ այսօր գինով ցանք մեր առաջին հյուրի հետ, սիրելիներս, այս իսկապես հաճելի էր ու լավ տրամադրություն վերադառնանք Հայաստան, մեզ փոխանցեց, բայց նա էր վերադարձած ու տան պատերը ջերմանում են, երբ այդտեղ լինում են հյուրեր, ու շատ հյուրեր, ու լավ հյուրեր, մարդիկ, ովքեր դրական են, այնպես որ սայլ համարելով մեր աշխատանքային գեղեցիկ տունը, մենք չենք հաղթում է թրաշալի ավանդույթը և անդադար լավ մարդիկ հյուրի կարգավիճակով մեզ մոտ տաղավարում են։ Ես ներկայացնեմ նրանց, իսկ թե խոսքի ինչի մասին է հետո լինելու, կներկայացնի Ձյանը։ Եվ այսպես մեզ մոտ են Հովհաննես Շարամբեյանի անվան ժողովրդական արվեստերի թանգարանի տնորեն Լուսինե Թորոյանը, բարի լույս, սիրելի Թորոյան, Հովհաննես Շարամբեյանի անվան ժողովրդական արվեստերի թանգարանի փոխտնօրեն, սիրելի հին ու լավ ընկեր Գայանե Ասլանյանը, ողջույն Ասլանյան եւ Թորոյան, նորից բարի գալուստ մեր տաղավար եւ շնորհավոր մեր բոլորի միամսակը։ Այո, շնորհավոր։ Դե առաջինին քչ շնորհավոր էր, բա ով շնորհավոր էր։ Իհարկե, ինչպե՞ս եք։ Լավ շնորհակալ ենք։ Շատ ջերմ ժպտում եք, որովհետեւ նախ գեղեցիկ միջոցառում կա թանգարանում, թեպետ միշտ են լինում գեղեցիկ միջոցառումները, բայց որի մասին մասնավորապես պիտի խոսենք, ներկայացնեմ հեռուստադիտողներին, հետո շարունակենք արդեն մեր զրույցը։ Մարտի 21-ին բացվել է և մինչև 31-ը Շարամբեյանի անվան ժողովրդական արվեստների թանգարանում ժողովրդական վարպետ Մարինե Պողոսյանի անհատական ցուցահանդեսը, սիրելի հեռուստադիտողներ, ներկայացված են նրա 30 տարվա աշխատանքները, տարազով տիկնիկներ և Մարաշի ասեղնագործության յուրահատուկ նմուշներ։ Տիկին Պողոսյանը այսօր ձեզ չի միացել, իհարկե ցավալի է, բայց կարծում եմ, որ դուք ամբողջությամբ կփոխանցեք և ցուցահանդեսի նպատակը, ոգին, և կարծում եմ վարպետի խոսքերից էլ ինչ որ մեզ ուղված կամ հեռուստադիտողներին ուղված։ Այսպես ես ուզում եմ միանալ շնորհավորանքի, որովհետև ես չհասցրի ձեզ շնորհավորել, սիրելիներ, ժպտացեք կանացի հմայքը, գեղեցկությունը, թող ձեր կողքին արատև քայլի և ձեզ սիրող եղբայրը, հայրը և ինչ-որ ապագայում կամ ներկա, չգիտեմ, չեմ ուզում մտնել ձեր անձնական դաշտ, բայց թող ամենասիրող ամուսինը լինի ձեր կողքին։ Բայց ոչ շատախոս այսքան։ Շատ, լավ բաներ եմ ասում, շատ ախոսում։ Կարևորը մեր թանգարանի անունը երկուսը դել ճիշտ ընթերցեցի։ Իհարկե։ Հիմնականում, այո, շատ դժվար են ընթերցում։ Շատ է, վերադառնանք բուն թեմային, ներկայացված են սիրելի վարպետ Մարինե Պողոսյանի 30 տարվա աշխատանքները։ Սա առաջին դեպքն է, թե կրկին եղել առիթ նրան անդրադառնալու։ Սա հասկանալ։ Ձեր թանգարանում։ Ձեր թանգարանում։ Առհասարակ թանգարանի համար, քանի որ թանգարանի նու կարևոր առաքելություններից մեկը հիմնականում ոչնչական մշակութային ժառանգության պահպանությունն է ու տարածումը, բայց թանգարանին տրված է մի շատ մեծ առաքելություն, որը կոչվում է ժողովրդական վարպետի վկայականի շնորում, և դիկին Մարինեն տարիներ առաջ այդ վկայականը ստացել է, և այսպիսի միջոցառումներով թանգարանը փորձում է ամեն կերպ աջակցել վարպետներին։
Տիկին Մարինեի պարագայում սա իր առաջին առհասարակական հատական ցուցահանդեսն է, որն անպայման արժանի է տեսնելու, որովհետև վարպետը շատ յուրահատուկ կերպով կարողացել է փոխանցել տիկնիկների միջոցով հայկական ավանդական տարազներ. Ոնց ասեմ, ոչ միայն տարազ, այլ օրինակ մի տիկնիկ ունի, մի տատիկ է, որը նստած գործում է, դուք որ այդ կնոջը տեսնեք, ձեզ կթվա, որ ինքը իրական է, ինքը վիճակը կարողացել փոխանցել, ինչը շատ կարևոր է։ Ինչ-որ մի հավերժացած վարկյան, որ այդտեղ տեսնում եք նաև գործողությունը։ Այո, մի կադր լինի ֆիլմից, մի կադր լինի ինչ-որ մի լուսանկարչական նախագծից, ու ինքը ասես իրական լինի, ու իրականը։ Իսկ օրինակ այս դեպքում, հա, տարազով տիկտիկների դեպքում արտացոլված են այն երանգները, այն մտածողությունը, որ կա հենց վարպետի արմատներում, այսինքն որոշակի լոկացիա, տարածաշրջան կոնկրետ ինչ որ ներկայացնում է, թե ընդհանուր ինչ որ տարածված մեր հայկական տարազներն է։ Ընդհանուր է ներկայացնում, այսինքն ինքը փորձել է ամեն տարածաշրջանի բնորոշ տարազի գույներով, զարդանախշերով ստեղծել տիկնիկ, որը որ այդ ամբողջը կարողանա ինչ-որ ձևով փոխանցել, ու իրեն բավականին հաջողել է դա։ Իսկ ինչու առաջին անգամ այս 30 տարիների ընթացքում մեր վարպետները շատ համեստ են իրականում, շատ։ Բադուկ ունեիք։ Կան վարպետներ, դե թանգարանը տարիների վեր դարել է, 2015 թվականից է թանգարանին փոխանցվել ժողովարպետի վկայականի առաքելությունը, մինչ այդ նաև ժող ստեղծագործության տունն է եղել, որը շնորել է վկայականներ, սակայն այն ժամանակ դրանց միջոցով ավելի շատ մասնակցել են վարպետները փառատոների եւ այլն։ Հիմա այսօր թանգարանի գլխավոր նպատակներից մեկը այդ վարպետների արհեստների, այսպես է, հավաքագրումն է մի վայրում, քարտեզագրում, եթե կարելի ասել, եւ վարպետների համար դառնալ բացի բազմաթիվ մասնավոր բավականին հետաքրքիր նախաձեռնություններից, բայց վարպետների համար պետական մակարդակով, քանի որ թանգարանը կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի նախարարության ենթակայության են գործում, որպեսզի մենք կարողանանք ամուր այսպես հենք դառնալ վարպետի համար, սա մեր կարևոր համար մեկ։ Իսկ ովքեր են արժանանում այդ կոչմանը, ինչ չափանիշներով են ընտրվում վարպետները? Ըստ նախնական մշակված կարգի, որը որ մեր կայքերում կա, Facebook-յան էջում կա, սոցիալական ցանցերում կա, որ շատ մանրամասն հիմա այստեղ չխոսեմ դրա մասին, ըստ կարգի վարպետները, ժողովրդական ստեղծագործության մոտիվներով ստեղծագործող վարպետները իրենք հայտ են ներկայացնում եւ մեր թանգարանը գործում է գեղարվեստական խորհրդով եւ գիտական խորհրդով։ Այս դեպքում գեղարվեստական խորհուրդը ընտրում է, որոշում է, թե այդ տարի որ վարպետներին տանք վարպետ ժողովրդական վարպետների վկայական, սակայն մեր թանգարանի առաքելությունը նաև նրանում է կայանում, որ այն վարպետները, որոնք որ այդ տարի չեն կարողանում ստանալ ինչ-ինչ պատճառներով ժողովրդական վարպետի վկայական, դա հիմնականում ստեղծագործության մոտիվները, ավանդական մոտիվները պակասել, ճաշակի հետ կապված որոշակի հարցեր եւ այլն, մեր թանգարանը ակտիվ խորհրդատվությամբ ողջ տարի իրենց հետ աշխատում է, նախապատրաստում է, որպեսզի կարողանան իրենք հաջորդ տարի եւս դիմեն եւ ստանան։ Այսինքն եւ մենք ընդհանրապես նաեւ մաքրում ենք այդ ոլորտը, որպեսզի իսկապես ավանդական ազգային մոտիվներով ստեղծագործեն եւ արհեստի նշանակությամբ եւ գեղագիտության նշանակությամբ, եւ գալով մեր տիկին Մարինեի ցուցահանդեսին, պետք է մի շատ կարեւոր բան նշեմ, որը որ հիմնականում մեր տեխնիկագործների մոտ դա պակասում է, ունենք շատ լավ վարպետներ, որ իհարկե այդպես ստեղծագործում են, բայց մեծամասն մասնությունը տիկնիկներ ստեղծելիս ինչ է անում, վերցնում է բարբի տիկնիկները կամ արդեն գոյություն ունեցող տիկնիկները, կաղապարը, հետո վերցնում են շուկայում առկա շատ անճաշակ իբրև թե հայկական կտորներ եւ ստեղծում են իբրև թե հայկական տիկնիկներ։ Բայց տիկին Մարինեն տիկնիկները ստեղծում է զրոյից, որի դեմքը, դիմագիծը արդեն իսկ հայկական է, շատ մեր կանանց նման, հա, կամ տղամարդկանց նման, եւ ձեռագործեն ամբողջ տարազները իսկական հայկական տարազի համալիրին համապատասխան ողջ դետալներով։ Եվ խորհուրդ կտամ նաեւ ստեղծագործող բոլոր տիկնիկագործներին, ովքեր որ եւ վարպետ են եւ ոչ ժողովրդական վարպետ դեռևս, անպայման բաց չթողնեն ցուցահանդեսը եւ կան տեսնեն, թե ինչպես է իսկ պես հայկական տիկնիկները ստեղծվում, եւ այս ֆոնի վրա նաեւ ուզում եմ նշել մեկ այլ տիկնիկագործի, օրինակ մեր Ալլա Սարգսյանը։ Ալլա Սարգսյանը եւս ստեղծագործում է շատ ճշգրիտ, շատ մաքրամաքուր, իսկապես ստեղծում է հայկական տիկնիկներ։ Խորհուրդ եմ տալիս մեր բոլոր տիկնիկագործներին, ովքեր որ
textilii միջոցով են ստեղծագործում, անպայման օրինակ վերցնեն եւ դա կարծում եմ բոլորը պիտի գան, որովհետեւ այսօր այդ տարազային հայկական ոչ հայկական նախշերին, գույներին, այդ թեմաներին անդրադարձը շատ-շատ է եւ իսկապես մի պայքար է սկսվել գոնե սոցիալական հարթակներում, որ բոլոր նրանք, ովքեր մասնագետ են, իսկապես ջանք չեն խնայում, սա կեղծ է, սա իրական է, այսպես օրինակներով, այո, այդ արշավը շատ հաճելի է տեսնել եւ նման օրինակ ցուցահանդեսնել հենց վառ ապացույց է, վառ օրինակ է, որպեսզի գան մաքուր հայերենը տեսնել։ Իրականում կներեք հավելեմ ուղղակի գանեին, որ գանե նշեց Տիկին Ալային, Տիկին Մարինեին, իրականում այսօր էլի կան շատ վարպետներ ու շատ ուրախալի ու գովելի է, որ սկսել են ինչ-որ ստեղծագործել, թե պահպանելով ավանդականը, բայց թե նաև իրենց նոր մոտեցումները ցուցաբերելով, այսինքն ժողովրդական վարպետի վկայականը մենք երբ շնորում ենք, այնտեղ կետեր կան, որ աշխատանքների 50% օրինակ պետք է համապատասխանի, հա, տեխնիկային կամ գեղագիտական հատվածին, բայց շատ հետաքրքիր թե ինչպես են կարողանում ավանդականը ինչ-որ նոր մոտեցումներով ներկայացնել, դա էլ է բավականին հետաքրքիր, ու այսօր երևի բոլոր արհեստների մեջ կարծում եմ սեղնագործություն, գորգ տեխնիկագործները մեր շատ ակտիվ են ու ինչն է շատ գովելի, որ իրենք օրինակ իրար մեջ հավաքվում են անընդհատ, կիսվում են նոր դիտելիքներով, կիսվում են իրենց փորձառությամբ ու կարող ենք ասել, որ կա մի մեծ բանակ արդեն տեխնիկագործների, 20-ից հաստատ ավել, նրանք, որոնք որ իրար հետ հավաքվում են աշխատում, որոնք ուզում են այդ ոլորտում ինչ-որ մի փոփոխություն բերել ու հետևել շատ հստակ ինչ-որ միգուցե ձևաչափի, որպեսզի այդ թուրքական ասված գտորները, որոնք այսօր ցավոք սրտի վերնիսաժում եւ այլ բողոքել են շուկան, որպեսզի դրանցից կամաց-կամաց կարողանանք հրաժարվել։ Հավատարիմ հայկականին, բայց ժամանակին էլ համընթաց։ Այո, որովհետեւ այսօր էլ կարևոր ստեղծել նոր արվեստ, մենք չենք կարող մեն հինը պահպանել ու մնալ այդ շրջանակում։ Ես նախ ասեմ, որ շատ սիրում եմ խելացի պատրաստված հյուրերին, որովհետև հարցը մտածում ենք, դեռ չենք հնչեցնում, բայց արդեն բոլոր պատասխանները իրար հերթ չտալով։ Դե լավ, ստեցյուն։ Հնչեցնում ենք։ Սա շատ կարևոր է, բայց այստեղ մենք խոսեցինք հինը պահպանելու մասին, ճիշտ հայկականը, ազգայինը ներկայացնելու մասին, իհարկե կողմ լինելով նաև դրան գումարած նոր մոտեցումները եւ այն ենվելեն։ Կամ մի պատկերացում, որ մենք ասում ենք վարպետ կամ ժողովրդական վարպետ, ապա պատկերացնում ենք արդեն փորձառու, գոնե 50 անց մի ստեղծագործող արվեստագետ, ով արժանի է այդ կոչմանը, որովհետև լինել վարպետ դա իսկապես կոչում է, դա պիտի պատրաստ լինես բոլոր մարդկային ու հոգևոր արժեքներով այդ կոչմանը, բայց քանի որ այսօր ժամանակը շատ արագ է վազում, թրչում, ճախրում ու մենք չենք հասնում նրա ետևից, կան այսօր արժանի երիտասարդ վարպետներ, լավ չասենք երիտասարդ 20 տարեկան պատանիներ, գոնե 30 եւ ավել մարդիկ կան, ովքեր ըստ ձեզ այնքան հայկական են եւ այնքան մարդ են իրենց տեսակ ով մտածողությամբ, որ ինչու ոչ կարող են ձեր կողմից պետականորեն արժանանալ ժողովրդական վարպետ կոչմանը այս դեպքում, խնդրեմ։ Այո, իհարկե կան, եւ անցյալ տարի, երբ տեղի ունեցավ ժողովրդական վարպետի վկայականի շնորհումը, երիտասարդներն էին մեծամասնությունը, կարծում եմ, որ սա նաեւ շատ լավ առիթ է նշել նաեւ մեր երիտասարդների անունները, հա, օրինակ Անի Ալավերդյանը, ով ստեղծագործում է ասեղնագործության ոլորտում, եւ շատ երիտասարդ, պայծառ աղջիկ, եւ որը որ շատ պրոֆեսիոնալ է ասեղնագործում, կամ Գոհարիկ Պետրոսյանը, ով խեցուց տիկնիկներ է ստեղծում, շատ-շատ են, եւ հիմնական մեծամասնությունն նաեւ երիտասարդ վարպետներն են կազմում, գալով ժողովրդական վարպետի վկայականի դրմանը, ասեմ, որ մենք այս տարի շատ կարևոր, շատ ուրախալի փոփոխություն ենք մցրել կարգում, արդեն առաջ միայն կարող էին մասնակցել Հայաստանի Հանրապետության տարածքում ստեղծագործող վարպետները։ Առանց տարիքային սահմանափակման։ Առանց տարիքային սահմանափակման, որտեվ աշխատանքն է կարևոր ստեղծած։ Անից բարձր, բնականաբար։ Ինչ որտեղ հասկացանք։ Այո։ Այս տարի կարգում փոփոխություն է կատարվել եւ կարող են մասնակցել նաև Հայաստանի սահմաններից դուրս ստեղծագործող մեր Սփյուռքի հայ վարպետները, ովքեր որ կրկին պահպանում են ավանդականը։ Եվ ինչպիսի արձագանքներ ու ակտիվություն։ Նոր ենք տեղադրելու հայտարարությունը, այսինքն այս տարվա ժողովրդի հայտարարությունը հիմա ապրիլին կտեղադրվի, հետո մոտ հիմա արդեն մենք անում ենք այդ հայտարարությունը, հենց հիմա հայտարարությունը անում ենք, սիրելի ապրիլ։ Կարող եք դիմել սիրելի վարպետներ, որոնք ստեղծագործում են Հայաստանում եւ Հայաստանից դուրս, անպայման այս նար
հնարավորությունը բաց չթողնենք, որտեվ երկու տարին մեկ է տրվում ժողովրդական վարպետի կարգավիճակը։ Իսկ անժամկետ է տրվում ներողություն, ամբողջ կյանքի համար է։ Տրվում է անժամկետ, բայց հիմա ձևաչափ ենք մտածում, որպեսի ամեն 5 տարին մեկ ինչ-որ մի անցողիկ նորից մի գուցե սխալ կլինի քնություն անվանել, բայց ինչ-որ նման բան մտածում ենք, որպեսի ամենահաճելի քնություններից մեկը։ Ամենի, հա, որպեսի վարպետը նախ տեղյակ լինենք, թե վարպետը շարունակում է ստեղծագործել, թե ոչ, որովհետև օրինակ ժողովրդական ստեղծագործության տան արխիվից, երբ սկսեցինք ուսումնասիրել ու ինչ-որ չափով արդեն քարտեզագրել, մոտ 1500 անուն ունենք, պատկերացրեք, այսինքն պետք էր բոլոր վարպետներին գտնել, գնալ իրենց հոսցեներով եւ այն եւ այն։ Պետք է հասկանալ ստեղծագործում են այդ վարպետները, թե ոչ, եւ այլն պահպանելու համար։ Այո, եւ այդ պիսով նաեւ հասկանում ենք տվյալ արհեստի կենսունակությունը, ինչքանով է արհեստը վտանգված, ինչքան մարդիկ կան, որոնք հետաքրքրված են։ Իրականում էս շատ մեծ հետաքրքրությունը նաեւ, չգիտեմ, կարող է շատ սուբյեկտիվ երևի ընկալում լինի, բայց պատերազմից հետո շատ մարդկանց մոտ ամբողջությամբ փոփոխություն տեղ ունեցավ դեպի ազգայինը, դեպի ինքնությունը, շատերը սկսեցին դրա մասին խոսել, եթե մինչ այդ չէին խոսում, արժեքների վերաիմաստավորման ինչ-որ մի փուլ սկսվեց, հաստատ գաղափարական մեծ գաղափարական, ու շատ շատերը եկան դեպի արհեստ, իսկ հետո երբ տեսնում ես, որ արհեստը ու ստեղծագործությունը կարող է լինել նաև ապրելու միջոց, դա դառնում է կարթեն առաքելություն ու կենսակերպ։ Շատ հրաշալի միտք է, որ 5 տարին մեկ հետևեք բոլոր այն ժողովրդական վարպետներին, ովքեր արժանացել են այդ կոչմանը, որովհետև դա էլ կարող է նրանց համար մոտիվացիոն աղբյուր լինել, որպեսզի նրանք անդադար մտածեն, ստեղծագործեն։ Եվ միջայլոց վերջերս շատ մի վիճելի թեմա կար կապված այն դերասանների հետ, ովքեր արժանացել են վաստակավորի եւ ժողովրդականի կոչմանը։ Եկեք ամեն ինչ թողնենք իր տեղում, թող արժանանան մեր դերասանները, բայց մրցանակը տվողը թող գոնե 5 տարին մեկ հետևողական լինի, որ այդ դերասանն էլ ունենա լավ դերեր, որպես սի աշխատելու ձգտումը նրա մոտ չփակասի, այլ ընդհակառակը դադար ավելանա։ Հետևականության տեսանկյունից այսպես թե այնպես լինելու ենք, որովհետև շատ շուտով մեր կայքում, հիմա կայքը վերջին փուլում է, շուտով նոր կայք թանգարանը կունենա արդեն, նոր կայքում հարցնենք ապակցիագրելու մասին, հիմա հիմա կայքում դինելու են վարպետները իրենց էջերով, իրենց product-ով, այսինքն հնարավոր է լինելու online տեսնել վարպետների աշխատանքները եւ այն եւ այն իրենց արվեստանոցները, այսինքն եւ դա նաեւ մեր կրթության դիտության մշակույթի սպորտի նախարարության նաեւ հանձնարարությամբ, որը նաեւ Հայաստանի հարավմշակույթի ռազմավարության մի մաս է կազմում, գիտեք որ անցյալ տարի նախարարությունը ներկայացրեց 23-27 թվականների ռազմավարությունը, դրա շրջանակում թանգարանը իր գործընկերների հետ պետք է իրականացնի ոնց որ արհեստների եւ վարպետների քարտեզագրումը, երբ արդեն դա է լինի, պարզ կլինի, թե Հայաստանի տարածքում հետո նաեւ Սպյուրք ինչ ռեսուրս ունենք եւ ինչպես կարելի է այդ ռեսուրսը օգտագործել, իրենց բերել դեպի թանգարան, դեպի հայրենիք, եթե դրսում են, եւ ինչպես կարելի է բոլորին միավորել մի գաղափարի շուրջ։ Ու ներկայացնել ճիշտը։ Այլ նորություններ սպասվում են արդեն թանգարանի պատերի ներսում։ Այո, ասեմ, որ մեր թանգարանը եւ պատերի ներսում է ակտիվ նորություններ ունենում եւ պատերից դուրս։ Այս տարի տեղի է ունենալու մեր թանգարանի եւ Հայաստանի կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի նախարարության հետ համատեղ արհեստների երկրորդ միջազգային փառատոնը Դիլիջան քաղաքում։ Մեր փառատոնի ձևաչափը այնպես է, որ ամեն անգամ տեղի է ունենում Հայաստանի Հանրապետության որևէ մարզում, առաջին փառատոնը տեղի է ունեցել Գյումրիում, երկրորդը տեղի կունենա Դիլիջանում, որը կմիավորի Հայաստանի 60-ից ավելի վարպետներ Հայաստանի բոլոր մարզերից եւ 10 վարպետ այլ երկրներից, յուրաքանչյուր երկրից 1 վարպետ, եւ փառատոնի ընթացքում մեր այցելուները հնարավորություն կունենան տեսնելու ոչ միայն ստեղծագործող վարպետների աշխատանքները, այլ նաեւ ոչ նյութական մշակութային ժառանգության դրսևորումների բոլոր ոլորտները։ Շնորհակալություն։ Մենք ամփոփեցինք, ունեցանք բովանդակալից ու շատ հաճելի ջերմ անմիջական զրույց։ Ես ուզում եմ, որ դուք չմոռանաք, սիրելիներ, մարտի 21-ից մինչև 31 ընկած հատվածը այցելել Հովհաննես Շարամբեյանի անվան ժողովրդական արվեստների թանգարան, որպեսզի վայելել Մարինե Պողոսյանի անհատական ցուցահանդեսը, իսկ մեզ մոտ տաղավարում էին նույն թանգարանի տնորենը եւ փոխտնորենը Լուսինե Թորոյանը եւ Գայանե Ասլանյանը։ Ժպիտներ ձեզ, ձեր ամբողջ անձնակազմի կանանց, իմ կողմից կփոխանցեք շնորհավորանքները, մինչ հանդիպում, բարեկամներ։ Շնորհակալ ենք։
Մնացեք մեզ հետ, բարև երկիրը շարունակում է իր ընթացքը, խնդրեմ։ Սա բարև երկիրներ, սիրելիներս, ինչու էր, որովհետև այս պահին մենք առաջարկում ենք այն հրաժեշտի պահը վայելել, որ բնականաբար լինում է ճիշտ ժամանակին, որովհետև եթերի էստաֆետը պետք է փոխանցենք մեր գործընկերներին, յուրաքանչյուրս մեր տեղում ենք ու ճիշտ ժամանակին։ Մենք թերևս այսօրվա համար հետաքրքիր ենք այսքանով, որքանով որ պատրաստվել ենք, իսկ շարունակության համար խոսքը փոխանցեմ իմ շատ սիրուն գործընկերուհու։ Այո, հրաժեշտը հաճելի է, երբ կա սպասում, երբ հաջորդ հանդիպումը վստահ ենք, որ լինելու է ավելի գեղեցիկ, ավելի հաճելի, ավելի բովանդակային։ Շնորհակալություն ձեր առավոտը մեզ հետ կիսելու համար, այսօր մարտի 23-ն է, օրը շաբաթ է, չենք նայում եղանակի քմաճույկներին, մենք ենք թելադրում մեր քմաճույկները հատկապես մենք, սիրելի կանայք։ Ձեզ հաճելի, արդյունավետ, ժպիտներով ու սիրով լի օր եմ մաղթում։ Իհարկե, մենք կհանդիպենք վաղը, իսկ վաղը կիրակի է, մինչ այդ եղեք անպայման, առողջ, խաղաղ և երջանիկ։ Ու բնականաբար չխախտելով են սիրուն ավանդույթը, մեր շնորհակալական խոսքը մեր սիրելի գործընկերներին, Տուն դեպո խանութ սրահ և Ինսպորտ մարզ առողջարանային համալիր։ Եվ իհարկե ձեր ակտիվությունը մեզ շատ հաճելի կլինի մեր երեք շատ կարևոր հասցեներում։ Միացեք մեզ Երկիր Մեդիայի YouTube-յան պաշտոնական ալիքով և բարի երկրի Facebook-յան ու Instagram-յան էջերով։ Դե ինչ, մնացեք բարյավ, ժպտացեք, առողջ ու երջանիկ, կանայք ու աղջիկներ, միամսյակը նորից ու նորից շնորհավոր, մենք կհանդիպենք մի քանի ժամից, սա բարև երկիրն է։ Միամսյակը մոտենում է ավարտին, դրա համար ես ավելի երջանիկ դու ես զգում։ Խոսենք հիմա։